Արցիներ, սեպտեմբերի 17-ին Երևան քաղաքի Արդար Հայաստան կուսակցությունը քարոզարշավն ավարտեց ամփոփիչ ասուլիսով։ Կուսակցության նախագահ քաղաքապետի Թեկնածու Նորիկ Նորիկյանը պարզաբանեց. Ասուլիսի անցկացման վայրը քաղաքապետարանի կենտրոնական մուտքի մոտ պատահական չի ընտրված։ Ցանկացել են ուղեր ցղել Երևանցիներին, որ իրենք կարևորում են թե ընտրությունները, թե քաղաքապետի ինստիտուտը, գիտակցում են իրենց պատասխանատվությունը։ Այս ընթացքում մենք ունենք մտավախություն, որ նվազ մասնակցություն կապովի ավականու ընտրություններին, բնակցությունը մի մասը անտարբեր է, մի մասը հուսալկված, մի մասը ապագա չի տեսնում Հայաստանի և որևէ ընտրական գործընթացի նկատմամբ, բայց ես մշտապես և հիմա ձեր միջոցով հորդորում խնդրում եմ մեր քաղաքացիներին անտարբեր չմնալ մեր երկրի, մեր պետության ճակատագրի անդեմ, որովհետև Երևան քաղաքի ավականու ընտրությունների քաղաքական արժեքը չափից դուրս մեծ է և կարող է խորը հետք թողնել հետագա գլոբալ փոփոխությունների համար։ Կողմից Նորիկ Նորիկյանն ընդգծեց երևանցիների ակտիվությունը քարոզարշավին, հավելեց. Իրենց հանդիպած քաղաքացիները միշտ կարևոր հարցեր են բարձրացրել։ Արդար Հայաստան կուսակցության առաջնորդի խոսքով մեծամասնությունը ապաստարանների կառուցման հարցն են բարձրացրել, որն ըստ Նորիկյանի ռազմավարական հարց է։ Երևան քաղաքը մաքուր քաղաք չէ։ Երևան քաղաքում տարիներ շարունակ բոլոր իշխանությունների կողմից խոստացվել է կառուցել աղբի վերամշակման նոր համակարգեր, նոր աղբավայր, սակայն այդպես էլ բոլոր իշխանությունները աննամոթաբար են մեր քաղաքացիներին, ընդ որում ես սա կենցաղային խնդիր չեմ դիտարկում, սա քաղաքական և ռազմավարական խնդիր է։ Կուսակցությունը քաղաքացիների հետ զրույցներում նաև այլ խնդիրներ է վերհանել. անհատական բնակելի տների կարգավիճակի օրինականացման հարցը, որը Նորիկյանի պնդմամբ ի սկզբանե իրենց ծրագրի մաս է եղել։ Երևանում կանաչ գոտիների ավելացման, Երևանը բետոնացումից փրկելու հարցերը ևս օրակարգում են։ Հին Երևան պատմաճարտարապետական միջավայրի վերականգնման խնդիրը, քաղաքի հենց կենտրոնում կառավարության քթի տակ 2005 թվականից սկսած մի համատարած, այսպես ասած, շինարարական աղբի վերածված տարածք հետ մենք գործ ունենք։ Հաջորդ խնդիրը փողոցային առևտրի խնդիրը, այս թափառող շների խնդիրը։ Պետք է հին բնակֆոնդը նորացվի, ինքնակամ կառույցներն էլ, եթե չեն հակասում քաղաքաշինական նորմերին, պետք է օրինականացվեն։ Կուսակցության քվեաթերթիկը երրորդ համարն է։ Մուշեղի Սախանյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։